Ամբողջ ինչպես կնայեք այդ տնտեսության վիճակը, ներկայումս էլ ինչ քերակայություններ կնախանշեք։ Անկեղծ ասած, շնորհակալություն հարցադրումների համար, բայց այս առումով կարևոր է ոչ միայն իմ որպես կառավարող ուժի գնահատական, այլ նաև միջազգային գործընկերների գնահատականները։ Այս դուք գիտեք, որ ինչպես Moody's, այնպես էլ վերջին ժամանակները Fitch-ը բավականաչափ դրական գնահատական է տվել ինչպես Հայաստանի ներկա, այնպես էլ ապագա իրավիճակի մասով, եւ այս առումով նաեւ տեղյակ եք, որ Արժույթի միջազգային հիմնադրամը, Համաշխարհային բանկը, այսինքն բոլոր այն կառույցները, որոնք աշխարհի մակարդակով գնահատումներ են անում, նրանք վերանայել են իրենց գնահատականները ինչպես այս ընթացիկ տարվա մասով, այնպես էլ երկարաժամկետ հեռանկարների, այսինքն կարծում եմ, որ առկա է ներդրական հետաքրությունը եւ հնարավորությունները Հայաստանի տնտեսությունը ավելի որակյալ տնտեսական աճի նախապատրաստելու եւ 2020 թվականի բյուջետային ծախսերի մասով, եթե մենք ուսումնասիրենք, կարծես թե հենց դրանք միտված են երկարաժամկետ հեռանկարների, այսինքն կայուն եւ երկարաժամկետ բավականաչափ ավելի բարձր տնտեսական աճի մասով թիրախների սահմանումը։ Շատ լավ, մենք այս թեմա շարունակենք։ 2020 թվականի բյուջեն անվանել եք անհատապ եւ առանձնահատուկ։ Ինչու՞ն է անհատապ։ Ես անկեղծ ասեմ, այդ օրինակ աննախադեպը մենք պետք է գնահատենք այն առումներով, թե կային արդյոք տարիներ շարունակ բարձրացնող խնդիրներ, որոնք որ կարծես թե պետական բյուջեի նախագծում չեն նկատվում։ Օրինակ, հարկային եկամուտների շուրջ 200 միլիարդ դրամով աճ, սա կարծում եմ բավականաչափ աննախադեպ երևույթ է։ Օրինակ, պետական համակարգում ծառայողական ավտոմեքենաների շուրջ 150 հատով նվասում, սա կարծում եմ բավականաչափ աննախադեպ երևույթ է, երբ որ գաղտնիք չի, որ տարիներ շարունակ այս ծառայողական մեքենաները օգտագործվել են ոչ միայն ըստ իրենց նշանակության, այլ նաև ընդհուպ միջև վարձության պետի քարտուղարուի եւս օգտվել են այս բարիկներից, հա։ Եթե մենք այս շարքը շարունակենք, մենք իհարկե կարող ենք նաև խոսել որակական բաղադրիչների առումով, ինչպիսիք են ենթակառուցվածքները, մասնավորապես ճանապարհները, ինչպիսիք են զինծառայողների համակարգում սնունդի մասով նոր մոտեցում, եւ ես դեռ չեմ խոսում, որ այդ նույն արժեքի ծախսը հարկատուի շատ ավելի էֆեկտիվ է իրականացվում։ Այսինքն մի կողմից ունենք էֆեկտիվության աճ ծախսերի ավելացման պարագայում, մյուս կողմից նաեւ ունենք սրա որակական բաղադրիչներ, այսինքն մեկ սեգմենտից մեկ այլն։ Ես հիմա կարող եմ այսպես ես իմ համար առաջին թերթմամբ այսպես նախ առանձնացրել շուրջ 20 փաստարկ, որոնք որ այս բյուջեի մասով էական որակական նաև փոփոխություններ ներկայացնում, բայց ամենակարևոր մեսիջը, որ իմ կարծիքով կա այս բյուջեում, այն հարկային եկամուտները, որոնք որ գեներացվում են հենց հարկվճարողների կողմից եւ նաեւ պահանջատեր քաղաքացիների կողմից, սրանք ոչ թե տարատեսակ ատկատի, այսպես ասած, մեխանիզմներով նույն հարկատույի վրա արժանում են, այլ հավասար պայմանում մի քանի անգամ ավելի բարձր, այլ արդյունավետության բարձրացման ֆոնին այդ ավելացած հնարավորությունները սրանք ուղղվում են կենսաթոշակների բարձրացման, ուսուցիչների աշխատավարձների բարձրացման, այսինքն հնարավորինս հնարավորությունն է անձեռվում, եւ որպեսզի այս գումարները ավելի մեծ թվով շահառուների խմբի մեջ բաժանվեն։ Իհարկե մենք բոլորս ցանկանում ենք արագ եւ հիմա այս մոտեցումով, բայց մենք պետք է հասկանանք, որ այս հնարավորությունները աշխանաբար շտկման հնարավոր տնտեսության շտկման ֆոնին էլ ավելի կմեծանան։ Ես հասկանում եմ, որ 41,000 դրամ կենսաթոշակ ստացող մարդու համար 4,000-ով կամ 5,000-ով դրամով ամսական ավելացումը, սա կարծես թե այն թիրախը չի, բայց ամենակարևորը սա շարունակականությունն է, եւ ես առումով կարծում եմ, որ այս բյուջեում դրված թիրախները եւ նաեւ այն տնտեսության, այն քաղաքականությունը, որը որ ներկայումս վարվում է, սա այս առումով հիմքեր է ստեղծում, որպեսզի մենք այն շատ երկրների կողմից իրականացվող տնտեսական հրաշքները, դրա նախադրյալները դնենք նաեւ հենց այս ինչ ծրագրերը որ ներդրական նախաձեռնություններ են նշանակվում կամ նախապատրաստում Հայաստանի համար, այս կարևորագույն ոլորտում շարունակական աճ ապահովելու։
Շնորհակալ եմ, նախ այդ ակնհայտա, որտեղ նաև վիճակագրական որոշակի խնդիրներ կա, բայց այնուհանդերձ ես չէի ուզենա շատ դրա վրա հիմնվել, ակնհայտա, որ մեր գյուղատնտեսությունը դա ցավոք դերևս ցածրաժեք գյուղատնտեսությունն է կարևորում, այլ ոչ թե բարձրաժեք գյուղատնտեսությունը, բայց մի շատ կարևոր միտում կա, երբ որ դու կառավարության գերակա ոլորտներ ներդրում այն նախագծերի շրջանակներում տրամադրված արտոնությունները, սարքավորումների ներմուծման մասով մաքսատուրքից ազատման, հա ուսումնասիրեք, տեսնեք, որ բավականաչափ պոզիտիվ դինամիկա կա ջերմոցային տնտեսությունների մասով այս հնարավորությունները դրան։ Ինչը խոսում է նրա մասին, որ մենք այդ անցումը կարծես թե որոշակի են իրականացնում, եւ իհարկե գյուղացի համար, գյուղատնտեսության համար իմ կարծիքով ներկա պահին խնդիրներից մեկը այն ցածր շահութաբերությունը, որը որ ակնհայտ է, որ այս պահին կա որոշակյուրեն ցածր համագործակցությունը գյուղ կոոպերատիվների մասով, այսինքն այս մասով էլ կարծում եմ, որ ել ավելի թիրախային քաղաքականություն պետք է իրականացվի, որ այդ մշակույթը ասոցացվի եւ վերցվի որպես մեսիջ ֆերմերային տնտեսությունների կողմից, ինչի որտեղ շատ հաճախ գյուղ կոոպերատիվները ասոցացվում են խորհրդային ժամանակաշրջանի կոլխոզների հետ, բայց սրա գաղափարախոսությունը հավատացնում սկզբունքորեն այլ է, եւ ցավոք այս մասում նաեւ մշակույթի զարգացման մենք խնդիր ունենք, որ գյուղացիական կոոպերատիվները չասոցացվեն այս խորհրդային ժամանակաշրջանի կոլխոզների հետ, այլ դրվի այդ համապարտ եւ վստահության վրա հիմնված գործընկերային հարաբերությունների սկիզբ։ Այս առումով նաեւ չափազանց կարեւոր է, եթե կոնկրետ արդեն խոսենք 2020 թվականին գյուղատնտեսության ապահովելու, որտեղ գաղտնիք բացահայտած չեմ լինի, եթե ասեմ, որ հենց կանխատեսելիությունը այս առումով եւս լրջագույն խնդիր է, եւ սովորաբար երբ որ մի երաշտ կամ կարկուտ է լինում այս մասով մոտեցումների եւ մեթոդաբանական հենքերի բացակայությունը, նու նախքին իշխանությունների կողմից ծառայացվում էր որպես գործիք, ով ընտրությունների ժամանակ ավելի շատ ձայներ է բերել, նրան ավելի դրական կամ լավ աչքով էր գյուղապետը կամ համայնքի ղեկավարը մտիկ տալի, եւ կարծում եմ, որ այս ներկա իրողությունների պարագայում մենք պետք է հնարավորինս ինստիտուցիոնալ լուծումներ դնենք եւ գյուղատնտեսության ապահովագրությունը այդ հիմքերից կամ հնարավորություններից մեկն է։ Իհարկե, այս առումով նաեւ ցանկալի կլինի, որ մենք արդեն կենթանների, գյուղատնտեսական կենթանների ապահովագրության լայնածավալ ավելի աշխատանքներ իրականացնենք, որ ընդհուպ միջև ողջ շղթան տեսանելի լինի նաև վերջնական սպառողի, բայց սրանք հնարավորությունների բարձրացմանը զուգընթաց քայլեր են, եւ կարծում եմ մենք ապագայում այս ոլորտում ռազմավարական լուծումների ներկա տրամադրում է եւս լրջագույն խնդիր։ Օրինակ կառավարությունը, դուք գիտեք, որ նաեւ կաթիլային ողորմման համակարգին նաեւ կատարված ներդրումների որոշակյուրեն փոխհատուցման մեխանիզմներ կա, սրանք մեր ուղղություններ են, որոնք որ բերել են նրան, որ մենք ավելի մեծացնենք մեր գյուղ ոլորտում շահութաբերությունը եւ նաեւ կանխատեսելիությունը։ Եթե հակիր սա ես կարազնացնեմ, իհարկե էլի եմ ասում, որ այս լուծում, այս սրա էֆեկտները սա մեկ տարվա գործ չէ, բայց եթե դու սա չանես, ապա հեռանկար չես կարող ունենալ։ Հայաստանում ծնողությունը խախտելու նպատակով առաջարկ եք ներկայացրել ուրեմն հաղորդակցություններ յուրաքանչյուր ծնող երեխայի ծնվելուց հետո ծնողների կողմից վճարվող ֆինանսական ծախսի վիճակը 1%-ով բազմացնելու վերաբերյալ ես նախ անկեղծ ասեմ, եւ մի քիչ թույլ եմ բռնում կա, նախաձեռնություն չի եղել օրենսդրական, ես կես օրենք չեմ դրել շրջանառության մեջ, բայց երբ որ բյուջետային քննարկումների ժամանակ սոցիալ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության եւ նախարարության աշխատակիցների հետ մենք քննարկում ենք իրենց բյուջեն եւ առաջարկների ներկայացման հնարավորություն կա, այս մասով ես այդ լուծումը առաջարկել եմ, որ որպեսզի մենք փոխարինենք ոչ թե միանվագ գումարով, որը որ ծնողը այս պահի դրությամբ ծախսում է եւս դերության շարունակականության մասով, այսինքն հորիզոնը յանչենք տալիս, այլ հատկապես այն հանգամանքը, եթե դուք ուսումնասիրեք, իդեպ այս միտումը կա նաեւ եվրոպական երկրներում, այն ընտանիքները, որոնք որ աշխատող են, որոնք համատաբար ավելի բարեկեցիկ են, նրանք ավելի քիչ մոտիվացիա են ունենում այդ շարունակականությունը եւ ավելի բազմազավան կտանիքներ դառնալու, հենց նրա համար, որ եթե դու աշխատում ես, ավելի քիչ հնարավորություններ ունես քո ընտանիքին տրամադրելու եւ հետեւաբար նաեւ քո դայակ ես վարձում եւ այլն, սա ավելի մեծացնում է քո ծախսային այսպես հնարավորությունները։ Այս առումով շատ երկրներում
կիրառվում է իմ ասած դրամաբանությունը, ուղղակի որպեսի մի բանը բարձրաբանեմ, ես էս առաջարկը նաև բյուջետային առաջարկությունների համատեքստում, երբ որ դուք գիտեք, որ բյուջեն կա, պատգամավորը ես, նաև ներկայացնեմ, բայց օրենսդրական նախաձեռնություն չի։ Ուղղակի իմ գաղափարը ես փորձել եմ նաև մատնանշեմ, որ մենք փորձենք աշնանաբար դրամասով հատկապես աշխատող ծնողների համար էլ ավելի մեծացնեն գրավցնը, որտեղ կարծում եմ, որ այդ առումով շատ ավելի նրանք կարիք ունեն կանխատեսելության։ Եկամտային հարկի հարմարտես մաս կզբուկը չի խատարի սոցիալական արտարությունը կամ հասարակության համերաշխությունը։ Շնորհակալ եմ, դրա մասին շատ է խոսվել, շատ քննադատություններ են հնչում, բայց նայեք, հիմա մենք նույն եկամտային հարկի համարտեցման պարագայում ակնհայտել, որ բյուջեի վրա դա բացասական ազդեցություն ունի։ Բայց այդ ֆոնի 2020 թվականի բյուջեն կանխատեսվում է հարկային եկամուտներով ելի ավելացում եւ այստեղ ավտոմեքենաների մաքսը ձերծումից հնարավոր մուտքեր չկա եւ այլն։ Այսինքն չնայած ինքը բացասական ազդեցություն, ես ամատնանշում եմ, որտեղ տնտեսագետները որ քննադատում են, ասում են այսի, բայց չեն ուզում նայեն, որ այդ բոլոր բացասականը, որ խոսում են, շատ ավելի մեծ թիրախային ցուցանիշներ դրած, ինչ նշանակում է նաև ստվերի դեմ շարունակական պայքար, եւ սա կարծում եմ սա քաղաքական կամք է ենթադրում, եւ կներեք, ես մի բան եմ կապեմ, օրինակ շատ են ասում են, այ որ մոտ 66000 նոր աշխատատեղեր են ստեղծվել, սրա մի մասը այդ բարձան նախկինում ստվերում էին, հիմա եկել են դաշտամենք են դասում, բայց եթե տենց հեշտ էր, բայց ինչի նախկինում, եթե դրա տեղը գիտեիք ու կարողանում էիք անել, չեք բերում բաց դաշտ, այսինքն սա նաև ինչպես վստահություն է կառավարության վարած քաղաքականության նկատմամբ, այնպես էլ քաղաքական կամք է, որ դու այդ մարդիկ, որոնք որ եղել են աշխատել են, նրանց նկատես, որտեղ գաղտնիք բացահայտած չեմ լինի, որ ասեմ, որ չափազանց կարևոր նաև որակական փոփոխությունը, որը հիմա էլ կա եւ 2020 թվականի բյուջեում էլ դրված է, դա եկամտային կամ ուղղակի հարկատեսակների տեսակարգի ավելացումն է, հա, շահութարկի գծով եկամտային հարկի, եւ ես միանգամից գայս եմ այդ ձեր ասած դրվագին համահարկ եկամտային հարկը, մենք էլ ավելի ուզում ենք շարունակական դարձնենք այս մոտիվները, որպեսզի մարդկանց համար աշխատելու ցանկությունը եւս գրավիչ լինի եւ նրանք չխուսափեն բարձր աշխատավարձները կամ իրական աշխատավարձները հայտարարելուց։ Այս առումով նաեւ պետք է նշեմ, որ ինքը քայլա, որը որ միտված է արտահամանը եւ նաեւ ներդրումային միջավայրի բարելավմանը, որտեղ գաղտնիք բացահայտած չենք լինի, եթե ասենք, որ մեր մրցակից երկրները, օրինակ, ինչպես տարածաշրջանի մրցակից երկիր Վրաստանն է, հարկային քաղաքականությունը, եւ մենք, եթե մենք ուսումնասիրենք, երկու կարևոր համատական առավելություն ունի՝ պարզություն եւ հարկատեսակների մասով համեմատաբար ցածր հարկային բեռ։ Հիմա մենք հարկային բեռը էլ ավելի ենք նվազեցնում, եւ սա ի դեպ նաեւ ներում է, որ տարբերակված այս մի քանի ռեժիմների արկածությունը առավելազն նվազեցվում եւ եւս պարզություն մտցնի։ Հիմա սոցիալական արդարությունը ձեր ասած խնդիրը նաև կարգավորում է բյուջետային ծախսերով, եթե մենք փորձում ենք խոցելի խավերի համար, օրինակ, սկսած էներգակիների, հոսանք, գազ, այլ ավելի արտոնյալ սակագներ ներառենք, եթե մենք փորձում ենք նրանց հասցեականությունը եւ նպաստները ավելացնենք, չէ՞ որ այդ հարկերի մասով վերապաշտպանական գործառույթները եւս փորձում են սոցիալական արդարության խնդիրը լուծում, եւ գաղտնիք բացահայտած չեն լինի, եթե ասեմ, որ այն նույն կադաստրային գնահատման շուկայական արժեքների մոտարկումը եւս ինչ որ առումով սա նպաստում է, որպեսզի սոցիալական արդարությունը վերականգնվի, որտեղ գաղտնիք բացահայտած չեն լինի, եթե ասենք, որ Երևան քաղաքում դղյակներ ունեցողները տարիներ շարունակ եւ մարզերում որոշակի երկու հարկանի բնակարան ունեցողները ինչ-ինչ մեթոդաբանությամբ չառաջնորդվելով շուկայական գնահատման սկզբունքներով նրանք իար գրեթե մոտ գույքահարկ են վճարել, ինչը կարծում եմ սոցիալական արդարության տեսանկյունից եւս ազնիվ չէ։ Բարոյական, վերջին հրապարակներից մեկում նշել էին, որ Հայաստանի տնտեսության աճի տեմպերը միջին քանակա վերազանցում են ոչ միայն հարևան երկրների աճի տեմպերը, այլ աշխարհի զարգացած երկրների։ Մի փոքր կմանրամասնեմ։ Շնորհակալություն հարցերի համար, նո զարգացած երկրներին կարծում եմ միշտ կգերազանցեմ, որտեղ այնտեղ, այսպես ասած, հնարավորություններ կա, պոտենցիալը շատ ավելի մոտ է իր սահմանափակ լինելուն, քան Հայաստանի պարագայում, որտեղ մենք հնարավորություններ ունենք մեր պոտենցիալը մեծացնելու։ Խոսքը գնում է աշխարհի միջին տեմպերի եւ զարգացող երկրների, այսինքն մեր համար համադրելի երկրների մեջ, որոնցում որ այդ
ավելի բարձր տնտեսական աճի տեմպերը ավելի հավանական է, քան որտեղ բազանել է որոշակյուրեն այդ փոքր, հա, այս առումը։ Հիմա եթե մենք ուսումնասիրենք նույն 2018 եւ 19 թվականին աշխարհի միջին աճի տեմպերը եւ Հայաստանի աճի տեմպերը, ուսումնասիրենք զարգացող այլ երկրների աճի տեմպերը, ուսումնասիրենք մեր հարևան երկրների աճի տեմպերը եւ մեր աճի տեմպերը, ապա ի հակադրություն նախկին իշխանությունների օրոք 10 տարվա, 5 տարվա որ ժամանակաշրջանը որ ուզում եք վերցրեք, մենք ավելի այդ խզումը մեր եւ հարևան երկրների մեր եւ զարգացող երկրների միջև աճի տեմպերի առումով այլ ավելի նվազել, այսինքն մեր աճի տեմպը ավելացել է, նրանցը մնացել է նույնը կամ աճի տեմպը ավելի դանդաղ է եղել, ինչը նշանակում է, որ մենք որոշակիորեն նաև մրցունակության մասով ավելի մրցունակ կամ դիմադրողական տնտեսություն ենք ունենում, եւ օրինակ որ թվերով էլ պարզ լինի, եթե մենք հիմա արդեն ակնհայտ է, որ մեր աճը կգտնվի 6.5-ից 7 դիապազոնի մոտ 2019 թվականին, իսկ աշխարհում կանխատեսվում է շուրջ 3% տնտեսական աճ, եւ զարգացող երկրներում այս տիվը մոտավորապես 4% է, իսկ մենք շուրջ կրկնակի աշխարհի համեմատ եւ զարգացող երկրների համեմատ ավելի արագ տեմպերով ենք աճում, բայց սա ելի եմ ասում, նաեւ որոշակյորեն 2020 թվականին մենք դրել ենք 49% տնտեսական աճի թիրախ, որը ելի բարձր լինելու քան ինչպես աշխարհին, այնպես է զարգացող երկրներինը, բայց 2020-ը կարևոր է նրանով, որ մենք ապագայի միտված եւ հնայի պոտենցիալը մեծացնող ծախսեր ենք դրել, իսկ ենթակառուցվածքներ, մարդկային կապիտալ, եւ սա այն ուղի ծախսային ուղղություններն են, որոնցից եթե անկեղծ խոսենք, այս հանրային բարիկներից օգտվելու է հաջորդ կառավարությունը, այլ ոչ թե հենց այս կառավարությունը, իսկ մենք փորձում ենք ապագա սերունդներին ավելի մրցունակ եւ ավելի մեծ աճի հեռանկարներ հնարավորությունն ձեռով տնտեսություն փոխանցել։ Եվ վերջինս ինչ նոր ազգական նախաձեռնություններ եք պատրաստում կյանքի կոչին։ Շնորհակալ եմ, մի քանի արդեն նախաձեռնություններ կան, որ մենք ուղարկել ենք եւ տեղադրվում են կայքում։ Մեկը արժեթղթերի շուկայի զարգացման մասով իմ պարոն Թունյանի եւ պարոն Վարզդատ Կարապետյանի համատեղ նախաձեռնությունն է, որը առաջին թերթման բանցել է, եւ մենք սպասում ենք ավելի մասնակցային քննարկում, այլ ավելի կորացնենք, որպեսզի հնարավոր բոլոր ռիսկերը եւս կրկնակի անգամ վերլուծվեն։ Հաջորդը դա մենք փորձում ենք նաեւ էներգետիկայի ոլորտում, հա, որոշակի կանոնակարգումներ ներկայացնենք պարոն Թունյանի եւ իմ համատեղ, եւ նաեւ վարկային շուկայի վերաբերյալ Վարազդատ Կարապետյանի եւ իմ նախաձեռնությունն է համատեղ, ինչպես նաեւ մենք փորձում ենք այ սակագների հարային կազմակերպությունների թափանցիկությունը եւ հաշվետվողականությունը մեծացնող օրենսդրական նախաձեռնությամբ ենք հանդես եկել, ինչպես սակագնում ներառվող ծախսերի առավելագույն աշխատավարձային մեծությունները սահմանելով, որը որ կարծում ենք, որ երկրի հանրապետության նախագահի եւ օրինակ վարչապետի, հա, աշխատավարձի այդ սանդղակից ավելի բարձր, եթե սեփականատերը պատրաստ է վճարել, որևէ խնդիր չկա, նա իր շահույթից կարող է վճարել, եւ այս կազմակերպությունը նաեւ լինելով գործ ունենալով հանրային միջոցների հետ եւ հենց հանրային կազմակերպություն եզրույթի պարագայում նրանք եւս պետքա փորձեն նրանց ղեկավարները հայտարարել ներկայացնեն, ինչի, որովհետեւ սա շատ կարեւոր է, ես պետքա մի երկու բառով էլ ավելացնեմ, որովհետեւ եթե մենք ինչ որ մի պահի ուզում ենք բաժնետի ավանդներին այլ ընտրանքներ դնել, եւ դա կարող է լինել օրինակ արժեթղթերի շուկան կամ պարտատոմսերի տարատեսակ, այս մշակույթը մեր այն մարդը, որ ունի, չգիտեմ, $5,000 որպես ազատ դրամական միջոց, եւ այս պայծությամբ մեծ հաշվով դիտարկում է կամ $10,000, հա, դիտարկում է միայն որպես այլ ընտրանք ավանդը բանկում, մենք պետք է նրան այլ գործիքներ ասենք, տանք, հա, ցավոք այդ երկրորդային շուկան այս առումով այդքան էլ զարգացած չէ, եւ մենք փորձում ենք խթանենք նաեւ կապիտալի շուկայի այլ տեսակները, հա, ասացի արժեք, օրինակ, եւ եթե մենք դիտարկենք, որ գիտեմ, հարային կազմակերպությունները ինչ որ մի բահի, այսինքն կլինեն էներգետիկ ոլորտի շղթայի կազմակերպությունը, կլինեն օրինակ հարային ծառայություններ մատուցող հոստային ծառայությունները, կլինեն ավիափոխադրումները, հա, մենք կարող ենք իհարկե
քննարկել, հա, այս սրանց գործ ունեցան ոլորտը, բայց պետությունը ուզում է բաժնետ իրացման մեխանիզմներ դնել եւ սրա միջոցով նաեւ շուկային առաջարկներ տալ, օրինակ այսպես կոչված IPO, հա, initial public offering, հա, առաջարկների միջոցով, ապա այստեղ չափազանց կարևոր մեսիջը առաջինը վստահությունն է եւ թափանցիկությունը։ Եվ այս համատեքստում, եթե կառավարիչները եւս ինձ եկամուտները եւ գույքը հայտարարում են, ապա այլ ավելի մեծանում հարային վերահսկողությունը եւ այլ ավելի այս գործիքը կազմը ավելի ընդունելի դառնում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։